Վարդես Հորիզոնը շարունակում է աշխատանքը, սկսենք օրվա ազատումներից եւ նշանակումներից, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը, հանրապետության նախագահը Արշակ Կարապետյանին պաշտպանության նախարարի պաշտոնից ազատելու որոշում է ստորագրել. Մեկ այլ որոշմամբ էլ նախագահը զբաղեցրած պաշտոնից ազատել է Սուրեն Պապիկյանին, նշանակելով պաշտպանության նախարար, դարձյալ հիմք ընդունելով վարչապետի առաջարկը. Երեկոյան ազգային անվտանգության ծառայությունը հայտնել է, որ այսօր կեսգիշերից կապան ճակատեն ավտոճանապարհի ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող հատվածում սահմանային և մաքսային հսկողություն իրականացնելու նպատակով ադրբեջանական կողմը անցակետ է տեղադրել։ Համապատասխանաբար հայկական կողմը հայելային եղանակով նշված ավտոճանապարհին նույնպես կտեղակայի սահմանային ու մաքսային հսկողության կետեր, ասվում է ազգային անվտանգության ծառայության հաղորդագրությունում։ Միաժամանակ ծառայությունը տեղեկացնում է, որ տվյալ հատվածում այլընտրանքային ավտոճանապարհը պատրաստ կլինի մինչև տարեվերջ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ 3 ժամը 19-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղությամբ հարաբերականորեն կայունացել է, կրակոցներ չկան։ Հիշեցնենք, որ ավելի վաղ պաշտպանության նախարարությունը տեղեկացրել էր, որ նոյեմբերի 14-ին ժամը 13-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները փորձել են դիրքային առաջխաղացում ապահովել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղությամբ։ Սկսվել է ինտենսիվ փոխհրաձգություն, ընդհանում են բանակցություններ իրադրության հանգուցալուծման նպատակով, հայկական կողմից տուժածներ չկան, նշվում է պաշտպանության նախարարության կողմից երեկոյան տարածած հաղորդագրությունում։ Հարավային Կովկասի հարցերով Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարն իր մտահոգությունն է հայտնել Հայաստանի ու Ադրբեջանի միջև լարվածության աճով։ Մտահոգված եմ այս շաբաթ Հայաստանի ու Ադրբեջանի միջև լարվածության աճով։ Կարևոր է չեզոքացնել, անդրադառնալ պատճառներին եւ ներգրավել համապարփակ արգավորման ուղղությամբ աշխատանքներում, Թվիտերում գրառում է կատարել Կլարը։ Նոյեմբերի 14-ին տեղական ինքնակառավարման մարմինների համամասնական ընտրակարգով ընտրություններ են անցկացվել Ստեփանավան, Կապան և Իջևան համայնքներում, իսկ Արզնի և Լերմոնտովո համայնքներում անցկացվել է մեծամասնական ընտրակարգով հերթական ընտրություններ։ Արզնի համայնքում կայացել է նաև ավականու անդամի ընտրություն, Լերմոնտովոյում համայնքի ղեկավարի և ավականու անդամի ընտրություններ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփել է ընտրությունների նախնական տվյալները։ Այսպիսով Ստեփանավանում հաղթող է ճանաչվել քաղաքացիական պայմանագիր ուսակցությունը ստանալով 4004 ձայն, Կապանում 11962 ձայնով հաղթել է Շանթ Դաշինք ազգայնական կուսակցությունը, իսկ Իջևանում հաղթել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 10003 ձայնով։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ 3 Ստեփանավան, Լերմոնտովո, Կապան և Արզնի համայնքներում կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում քվեարկության ամբողջ օրը ընտրական կամ ընտրություններին առնչվող այլ բնույթի հանցագործությունների վերաբերյալ հաղորդումներ ահազանգեր իրավապահ մարմինները չեն ստացել։ Իրականացվող մշտադիտարկման ընթացքում չեն արձանագրվել նաև քրեական վարույթի շրջանակներում քննության առնելու ենթակա ԶԼՄ հրապարակումներ։ Իսկ Իջևան համայնքում կայացած թիմ ընտրությունների դատախազությունը ստացել է ընդամենը 1 ահազանգ, առերևույթ կրկնակի քվեարկություն կատարելու փորձի վերաբերյալ, որի կապակցությամբ դատախազության հանձնարարությամբ գերադատավարական կարգով նախապատրաստվում են նյութեր։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը երկու աշխատանքային այցով մեկնել է Բրյուսել, մասնակցելու Արևելյան գործընկերության արտաքին գործերի նախարարների հանդիպմանը, այցի շրջանակներում կստորագրվի Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն ընդհանուր ավիացիոն գոտու համաձայնագիրը, տեղի կունենան նաև հանդիպումներ Եվրոպական Միության գործընկերների հետ։ Վարշավայի Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ շաբաթօրը տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են Enterprise Armenia-ի ներդրումների աջակցման կենտրոնի գործունեությանը վերաբերող հարցեր։ Վարշավայը նշել է, որ խորհրդակցության նպատակն է քննարկել ներդրումների աջակցման կենտրոնի կանոնադրությունը։ Ես հետևյալն եմ ուզում ասել, մենք անդադար տարբեր խնդիրներ ենք ունենում կապված Հայաստանի Հանրապետությունում ներդրողների կողմից բարձրացվող հարցերի հետ։ Եվ որ մարդիկ ներդրումային ծրագրեր իրականացնելիս հանդիպում են ամենատարբեր բարդությունների։ Մենք մի քանի անգամ ամենատարբեր ֆորմատներն ենք փորձարկել, թե ոնց իմի բերենք, քննարկենք և լուծումներ տանք այդ պրոբլեմներին, որպեսզի ներդրումային գործընթացը առավել սահուն ընթանա Հայաստանում ներդրողների համար։ Եվ այդ գործընթացի արդյունքում ի վերջո հանգել ենք եզրակայության, որ փորձարկենք հետևյալ լուծումը, որ վարչապետը, փոխվարչապետերը և ճյուղային նախարարներ ներգրավեն ներդրումների աջակցման կենտրոնի հոգաբարձությունների խորհրդում և այդ բոլոր ներդրումային այն ծրագրերը, որոնք ուղեկցման անհրաժեշտություն ունեն, հոգաբարձությունների խորհրդում քննարկվեն, ի վերջո ըստ անհրաժեշտության հրավիրվեն նաև գործառույթ ունեցող գերատեսչությունների ներկայացուցիչները և դարձնենք սա
ներդրումային ծրագրերի քննարկման հարթակ։ Եվ այսօր մեր նպատակն է, որպեսզի մենք այս տրամաբանությամբ նորից նայենք կանոնադրությունը ներդրումների աջակցման կենտրոնի և գնանք առաջ։ Այնուհետև քննարկվել են Enterprise Armenia-ի կանոնադրությանը, գործառույթներին և այն քայլերին վերաբերող հարցեր, որոնք միտված են ներդրումների սահուն ընթացքի ապահովմանը, Հայաստանը ներդրումային գրավիչ միջավայր դարձնելու ներդրումների խթանման ու ներգրավմանը։ Հանդրադարձ է կատարվել այն ներդրումային նախագծերին, այդ թվում ներկայացված օտարերկրյա ընկերությունների կողմից, որոնք ներկայումս գտնվում են Enterprise Armenia-ի հարթակում։ Ամփոփելով, վարչապետ Փաշինյանը հանձնարարել է առաջիկայում խորհրդի նոր կազմը հաստատելուց հետո կազմակերպել խորհրդակցություն և ներկայացնել այն ներդրումային ծրագրերը, որոնք ախվել են տարբեր խնդիրների եւ առաջ չեն շարժվում։ Խորհուրդը մանրամասն կքննարկի խոչընդոտները եւ կփորձի գտնել համապատասխան լուծումներ, այդ թվում օրենսդրական։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել եւ խափանել է կոռուպցիոն բնույթի չարաշահման հերթական դեպքը, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման դեպարտամենտում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա ձեռնարկված համալիշ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի առանձին աշխատակիցների ներգրավմամբ գործել է կոռուպցիոն սխեմա, որի շրջանակներում գնումների գործընթացում հաղթող ճանաչված շինարարական կազմակերպությունների ներկայացուցիչներից պաշտոնատար անձինք պահանջել և ստացել են առանձնապես խոշոր չափերի կաշառք գումարներ։ Մասնավորապես, նախապատրաստված նյութերում առկա փաստական տվյալների համաձայն, պետական մարմնում մշտապես իշխանության ներկայացուցչի գործառույթներ իրականացնող պաշտոնատար անձ հանդիսացող Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի ծրագրերի իրականացման բաժնի ղեկավարը հիմնադրամի կողմից 2021 թվականի հուլիսին անցկացված միջնակարգ դպրոցի կառուցման աշխատանքների շուրջ 1.8 միլիարդ դրամի արժողությամբ մրցույթում հաղթող ճանաչված կապալառու կազմակերպության սեփականատիրոջից վերոնշյալ դպրոցի կառուցման աշխատանքների ընթացքում կապալառու ընկերության օգտին իր լիազորությունների շրջանակներում հովանավորչության, այդ թվում հիմնադրամին ներկայացված շինարարական աշխատանքների ընթացիկ ավարտական ակտերն անխոչընդոտ ընդունելու համար պահանջել է առանձնապես խոշոր չափերով 25 միլիոն ՀՀ դրամ կաշառք, որից 2.404.100 ՀՀ դրամին համարժեք 5000 ԱՄՆ դոլարը պաշտոնատար անձը ստացել է 2021 թվականի սեպտեմբերին։ Ստացված տեղեկությունների իրացման նպատակով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի աշխատակիցների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում 2021 թվականի նոյեմբերի 12-ին պաշտոնատար անձի կողմից կաշառքի հերթական մասնաբաժինը 1.900.760 ՀՀ դրամին համարժեք 4000 ԱՄՆ դոլարը ստանալուց հետո նա և կաշառք տված անձը բռնվել և բերմանեն ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն։ Անձնական խուզարկության արդյունքում պաշտոնատար անձի մոտից հայտնաբերվել է կաշառքի առարկա գումարը։ Դեպքի արդիվ նախապատրաստված նյութերը փոխանցվել են Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Պաշտոնատար անձը և նրան կաշառք տվողը ձերբակալվել են, իրականացվում է նախաքննություն։ Իրականացվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ, կոռուպցիոն սխեմայի հնարավոր բոլոր դրվագները, դրանցում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու և յուրաքանչյուր առարկին համարժեք քրեայիրավական գնահատական տալու ուղղությամբ։ Տեղեկացնում ենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը շարունակելու է նպատակաուղված պայքար մղել պետության տնտեսական հիմքերը քայքայող տարաբնույթ կոռուպցիոն երևույթները բացահայտելու, դրանց հետագա ծավալումը կանխելու ուղղությամբ։ Միջազգային լրահոսից Բելարուս Լեհաստան սահմանի տիրող իրավիճակի հարցով շփումներ են կայացել Եվրոպական Միության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի և Բելարուսի արտգործնախարար Վլադիմիր Մակեյի միջև։ Բորելը Թվիտերում հայտնել է, որ մարդկանց կյանքը հարկավոր է պաշտպանել և թույլ տալ մարդասիրական կազմակերպությունների մուտքը տարածք։ Իր հերթին Մակեյը նշել է, որ Եվրոպական Միության բարձր ներկայացուցիչի հետ զրույցում ընդգծել է պատժամիջոցների անարդյունավետությունը։ Այս ընթացքում Լեհաստանի հետ սահմանին գտնվող ներկայացուցիչ Գաղթյալների շրջանում լուրեր են տարածվել, թե Գերմանիայից ավտոբուսներ են եկել նրանց տանելու։ Ըստ Լեհաստանի ներքին գործերի նախարարության, այդ լուրերը սուտ են և նպատակ ունեն ներգաղթյալներին դրդել ճեղքել սահմանային պատնեշը։ Հիշեցնենք, Բելարուս-Լեհաստան սահմանին մերձավոր արևելքից եկած հազարավոր միգրանտներ են հավաքվել, հույս ունենալով անցնել Եվրոպա։
NATO-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է, որ հյուսիսատլանտյան դաշինքն ուշադրությամբ հետևում է Ուկրաինայի սահմանին ռուսական զորքերի տեղաշարժերին և պատրաստ է արձագանքել իրավիճակի փոփոխությանը։ Ստոլտենբերգը միևնույն ժամանակ խոստովանել է, Ուկրաինան հիասթափված է, որ Կիևը դեռ չի անդամակցել հյուսիսատլանտյան դաշինքին։ NATO-ի գլխավոր քարտուղարը հայտնել է, որ դաշինքում դեռ ընդհանուր որոշում չկա այն մասին, արդյոք Ուկրաինան պետք է դառնա NATO-ի անդամ։ Դրան պետք է համաձայնություն տան դաշինքի բոլոր 30 անդամ երկրները։ Ավստրիան դարձել է առաջին երկիրը, որը լոկդաուն է սահմանել կորոնավիրուսի դեմ չպատվաստված 12 տարեկանից բարձր քաղաքացիների համար։ Այսօրվանից չպատվաստվածները կարող են տնից դուրս գալ միայն մթերային խանութ, դեղատուն, աշխատանքի և զբոսանքի գնալու համար։ Նրանք չեն կարող այցելել ռեստորաններ, գեղեցկության սրահներ, մարզասրահներ, թատրոններ և այլ հանրային վայրեր։ Թեստի բացասական պատասխանն այլևս բավական չէ։ Ավստրիայի կանցլեր Ալեքսանդր Շալենբերգը նոր միջոցառումները բացասրել է երկրում լայնորեն տարածվող դելտա շտամով և պատվաստման ցածր տեմպերով։ Ավստրիայում լիովին պատվաստված է բնակչության 65%-ը։ Ընդհանուր առմամբ աշխարհում ինչ օրս կորոնավիրուսը հայտնաբերվել 254 միլիոն մարդու մոտ, վիրուսից մահվան դեպքերի թիվը գերազանցել է 5 միլիոն 100 հազարը։ Հայաստանում 3 կատարվել է 5966 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 378 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 6.3%-ը, կա 1962 առողջացած, 41 մահվան դեպք, որից 2-ը մահացել է այլ հիվանդության պատճառով, հաստացի բուժում է ստանում 25185 մարդ։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքական 2022 թվականի աշխարհի առաջնության ընտրական մրցաշարի վերջին 10-րդ խաղում 1-4 հաշվով պարտություն կրեց Գերմանիայի ընտրանուց և մրցաշարը խմբում ավարտեց 4-րդ հորիզոնականում։ Այդպիսով G խմբում առաջին հորիզոնականը զբաղեցրեց աշխարհի քառակի չեմպիոն Գերմանիան 27 միավորով, երկրորդ տեղը գրավեց և պայքարը շարունակելու հնարավորությունը պահպանեց Հյուսիսային Մակեդոնիան 18 միավորով, Ռումինիան 17 միավորով երրորդն է, Հայաստանը 9 միավորով հաջորդում է Իսլանդիային և մրցաշարային աղյուսակը 1 միավորով եզրափակում է Լիխտենշտայնը։ Այսքանն է մեր հաջորդ հանդիպումը, ժամը 15-ին է առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։